Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Այս շոփը ունի մի շարք առավելություններ։ Մենք ինքներս սա զոհ ենք, թյակերտը վրա, այսպես ասած, զոհ ենք դարձել այդ օնլայն շոփերի։ Շատ հաճախ մենք ինքներս պատվիրել ենք, հա, ապրանք, որը չի եկել կամ խնդիրներն առաջացել, այսինքն այնինչ ակնկալել ենք, դա չի եկել, ու այս շոփը այս առումով շատ արդարացված է, քանի որ նախ ժամկետի առավելությունն է, մեզ մոտ ապրանքը հասնում է առավելագույնը 7 օրվա ընթացքում։ Ենթադրենք պատվիրատուն ցանկանում է շոր գնել եւ չափերի հետ կապված, այսինքն մենք մեզ մոտ ունենք SL M չափերը, հաճախորդը կարող է իրեն չափերին համապատասխան, կոնտակտի մեջ ներող մեզ հետ համապատասխան ինքը կարող է գեստը պատվիրել։ Եվ հստակ ժամկետում, որը որ հենց մեր կայքում նշված է, այդ գումարի մեջ նաև ներառվում է այն, որ հաճախորդը ունի հնարավորություն այն ձևափոխելու, կարճացնելու, երկարացնելու կամ նեղացնելու, լայնացնելու։ Սակտիկներն են, ովքեր ենթադրենք գնում են որևէ խնջույքի եւ չեն ուզում ժամանակ ծախսեն, ինչ որ զգեստ կարելու համար, կամ գումար ծախսեն ավելորդ 1 օր այդ հագուստը հագնել, նկամար նրանք կարողանան մեզ մոտից իրենց համար զգեստ ընտրեն։ Մենք տալիս ենք հնարավորություն տաղանդավոր կանանց աղջիկ ներին, ինչ նաև տղաներին, ովքեր որ կանանց համար ձերքի աշխատանք ունեն։ Առաջարկ ենք մենք սպասում բոլոր տաղանդավոր մարդկանցից։ Ձեր հաճախորդները նաև կարող են տղաները լինել։ Ահա, բացառապես աղջիկների համար։ Ես դրանք ընկերու համար նվեր առնել։ Այսինքն բացառապես կանանց համար։ Այո։ Դեռևս այդպես ենք մտածել։ Երբ ենք համաշխարհային շուկայում տեսնելու Հայաստանից հայ դիզայների աշխատանք, ցուցադրություն։ Մեր հայ դիզայներները ինչքան որակով են աշխատում։ Իրոք շատ որակով եւ կարի վրա ինչքան մեծ ուշադրություն են դարձնում։ Հայկական նախշերը շատ գրավիչ են, եւ խաչերի տեսքով լինեն, եւ մեր հայկական զարդանախշերի տեսքով։ Ամբողջ աշխարհը կարծես մի տեսակ հիմա բոլորը միատեսակ ու միաձև են։ Բայց գլոբալիզացիայի ոթ հետևանքներ։ Այո, բայց չէ որ մենք ունենք մեր հայկականը ու կարելի է նաեւ ոչ թե որ միայն աշխատես հայկական, հայկական չէ, ինչ որ մի մասով տաս նաեւ հայկականը, որ դու կարողանաս տարբերվես։ Հաղորդումն ամբողջ ությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։